Թիվ 1 տուն ինտերնատում 3 թոշակ բաժանելու օր էր եւ այն ավարտվել է ոստիկանության Մալաթիայի բաժանմունքում։ Փոխտնօրենների Արամ Խաչատրյանն ասում է, տեղեկություն ունեին, որ այստեղ խնամողներից մեկը տարեցներից Վալենտինա Անդրեևայի թոշակն է վերցնում ամեն ամիս։ Նկարահանել են պրոցեսը։ Թե ոնց է մոտիկանում Ժաննայի սենյակ, մտնում է Ժաննայի մոտ ու գումարը փոխանցում է Ժաննային։ Այդ ամենը տեսնելուց հետո զանգարել են ոստիկանություն, բնականաբար, քանի որ ինքը իր մեջ կարար պարունակեր նաև հանցագործություն։ Տեսանյութը, որում երևում է, տատիկի թոշակ ստանալն ու տիկին Ժաննայի սենյակ ուղևորվելը, նույնպես իրավապահներին են հանձնել։ Երեկ մինչև ուշ երեկո կողմերը ոստիկանությունում էին։ Տիկին Ժաննան այսօր առավոտյան դուրս է եկել Թիվ 1 տուն ինտերնատից դեպի տարբեր գերատեսչություններ։ Դիմել եմ Մարտաշան Պաշտոնյաներին, որպեսզի այս խնդիրները վերջնականապես գոնե լուծում ստանան։ Տիկին Ժաննան պնդում է, Վալենտինա տատիկի թոշակը 5-6 ամիս ինքն է ստանում եւ նրա համար գնումներ է անում։ Տատիկը դժգոհ չէ։ Տատիկ խեղճ տատիկ, քաշեն տվե ընդե։ Տատիկը որ չի բողոքում, խիալ հասե կաղմաս։ Իսկ պատմությունը սկսվել է այսպես. Մարտ ամսից Վալենտինա տատիկը ինքը անձամբ բերեց իմ սենյակը, խնդրեց ինձ, որ իրեն ընդամենը իր թոշակը 12,000 դրամ է, այդ էլ ասեմ, հանկարծ չիմանան գլոբալ գումար է, ինձ խնդրեց, որ իր համար ուտելիք առնեմ։ Եվ խանութների աշխատողները, եւ շրջիկ մթերք վաճառողները, բոլորը կարող են հավաստիացնել, գնել եմ խանութներ։ Տիկին Ժաննան պնդում է, տուն ինտերնատի տնօրինությանը զայրացրել է այն, որ ավանդաբար այնտեղ որոշ տարեցների թոշակներ սանիտարների միջոցով իրենք են ստացել ու մեջ-մեջ արել։ Դրանից առաջ գումարը վերցնում էր Վալենտինայից ամբողջությամբ ու մի կոպեկ անգամ մի տուփ սուրտ Վալենտինայի համար չէր առնում։ Խի որ այդ կնգափողը իր վրա է ծախսվում, էդի ինչա դատական գործա, թե որ իրանց բերանը չի հասնում կեսնել, էդի իրանց վառում դրամար 3 տարամ ոստիկանություն։ Տուն ինտերնատի փոխտնօրենն ասում է, նման մեղադրանքներ նախկինում էլ եղել են։ Տնօրենն ինքն է դիմել ոստիկանություն, քրեական գործ է հարուցվել եւ ամբողջությամբ կարճվել։ Պնդում է, հայփոստից վերցվել ու ստուգվել են բոլոր ստորագրությունները։ Բացառվում է, որ կազմակերպության տուն ինտերնատի աշխատողներից որևիցե մեկը ինչ-որ մեկի թոշակ վերցնի։ Այսինքն դուք դա վստահ ասում եք նաև սանիտարների մյուս անձնակազմի անունով։ Իհարկե, իհարկե։ Տուն ինտերնատում թոշակ բաժանում է հենց փոստատարը, Արձերն, առաջին հարկի սենյակներից մեկում։ Անկողնային հիվանդներին փոստատարն է մոտենում։ Ծերանոցում խնամողները ստանում են միայն աշխատանքային թոշակ, բազայինը պահվում է։ Փոխտնօրենն ասում է, օրինակ Ժաննա Հարությունյանը երբեք չի աշխատել ու թոշակ չի ստանում, բայց շռայլ գնումներ է անում։ Նաև դա է իրենց կասկածելի թվացել։ Մշտապես շրջում է տաքսիներով, միշտ ինչ-որ բաներ կարող է գներ գար, ինքը արդեն կասկածել էր, եթե մարդ գումար չունի, ինչ միջոցներով է դա անում։ Լավ եմ անում, առևտուր եմ անում, ասենք հագուստա եւ այլ ձեռս ընկած, ասենք մի բանա վաճառում եմ, իմ երեխենա տալի կարամ, ապացուցեմ փաստերով։ Տատիկը, որ ամեն ամիս իր բաժին 12,000-ը տիկին Ժաննային է տալիս, չի բողոքում, հաշտություն է ուզում, չգիտի էլ տարածքում խանութ կա թե ոչ, իրեն անհրաժեշտ իրերը միշտ գնել է այս հարկաբաժնի աշխատակիցների միջոցով, մինչև հայտնվել է տիկին Ժաննան։ Ինքն էլ ես էլ համաձայնվել ենք, որ փողն իրեն տամ, լվացքի փոշի է բերում, այն ինչ անհրաժեշտ է, աղ, սոդա։ Վալենտինա տատիկը ցույց է տալիս այն ամենն, ինչ 3 թոշակ ստանալու օրն է բերել տիկին Ժաննան. մանանեխի փոշի, բիբար ու 2 պոմիդոր, ինչ արժե։ Չգիտեմ, երբեք չեմ հարցնում։ 3 թոշակ է ստացել, այսօր տատիկը կոպեկ չուներ։ 12 ռուբլի եմ ստացել, ամբողջը տվել եմ, դե մի օրում ամբողջը չի գնելու։ Տատիկի սենյակակիցներից Էմա Ալաբյանն էլ գործարքին կողքից է հետևում։ Ես մտիսպաները բերեմ էլի, շատ գիտեմ, հատե բերեմ էլի, չուժոյ դոնտյոն էլիս։ Վալենտինա տատիկի մասին ցավով է խոսում, ասում է վատառողջ է, բայց սենյակի մաքրությամբ է զբաղվում։ Աննա, ստիպված արամալերի բանամա։ Բայց ինչու է ստիպված։ Չի շատ գիտեմ։ Ասում ենք, ասում ենք, դուք չեք ուզում, որ ինձ ստեղ պահեն, ուզում ենք, որ ինձ ռնդեն, վախենմա։ Ինչ է ինքը մենակ այլ ազգա, մենք սկամս հայեր ենք։ Հայ, հայ, հայ։
Տուն ինտերնատում խնամվողների թոշակը միշտ է քննարկման թեմա դարձել։ Հաճախ թոշակ տալու օրը այստեղ նաև տարեցների հարազատներն են հերթ կանգնում։ Սեփական աշխատանքային թոշակը վայելում են հազվագյուտ հաջողակներ։ Բաժանում եմ տղեկին, ընկերներին, կնանանց,